Մի հատ բլոգեր կա, ես իրանց զգուշացնում եմ։ Արցախի ժողովրդին դադարեցրու կպնել, Արցախի ժողովուրդը նույն ժողովուրդն է, ինչ որ Հայաստանի ժողովուրդը։ Ուղղակի Արցախի ժողովրդի մեջ քաղաքական մի քիչ պասիվություն ա եղել, սխալվել են, կորցրել են, մինչև հիմա հələ սխալել ապրում են երևի, շատերը հələ դարձի չեն եկել, չեն գիտակցել ինչ ա կատարվում, բայց ինձ և քեզ և ոչ մեկին չի թույլատրվում, իրավունք մենք չենք կարող վերապահել, մի ամբողջ ժողովրդի վիրավորել։ Հուսով եմ հասցեատերը գիտի, որ իրան ա հայացքս ուղղում եմ քեզ, ուշադիր եղի, ես քեզ ասում եմ, նորից դու Արցախի ժողովրդին ամբողջությամբ թիրախավորեցիր, նայ, ես չեմ ուզում գնամ կեղտոտ քայլերի, ինչ դու ես անում, փոխադարձ նույնը անեմ։ Սանձերը կամ քաշում եք տվյալ անձնավորությանը, կամ ես էլ մտրակս հանելու եմ աջ ու ձախ խփեմ։ Հերիք էլ ա բոլ եղավ։ Մի բուռ ազգենք մասնատած պարրակ, ասում ա Փաշինյանի մազը չեմ փոխի ամբողջ Արցախի ժողովրդի հետ։ Հետո որ հեսա մեկը վարատնիկից բռնի, ասես ինչ ես ասա, я не всем сказал, это не всем касается. Я не для нескольких карабахцев сказал. Я этих карабахцев сказал, который с Бако Саакяном, с Արայիկ Հարությունյանում տաշի-տուշի делали։ Իշխանափոխություն կլինի թե 26 թվին, թե 31 թվին, պարզ ա լինելու, թե ամեն մարդ ով ում շունն էր, ամեն մարդ ով ում շեստյորկանու տասովշիկներ կամ որևէ պետության ագենտը։